թվում է, թե այս ինչ բանավեճը, հայ ժողովրդի պատմություն և Հայաստանի պատմություն։ Բանավեճի թեման դաշնետեց Նիկոլ Փաշինյանը, որ իր խոսքով ցնցված էր մի խումբ ուսուցիչների առաջարկից հայոց պատմությունը վերանվանել Հայաստանի պատմություն։ Հայ ժողովրդի պատմությունը ենթադրում է պետականության բացակայության պատմություն, պետականության դրվագներով, այսինքն պետականության լինելիության դրվագներով, իսկ Հայաստանի պատմությունը ենթադրում է պետականության պատմություն, պետականության բացակայության դրվագներով։ Վարչապետի հայտարարությունից մոտ մեկ շաբաթ անց կրթական գերատեսչությունը հանրային քննարկման դրեց առարկայի անունը վերանայելու նախագիծը։ Սրանով փորձի արվում արդյոք շրջանցել հայ ժողովրդի պատմության որոշ դրվագներ, երբ հարցը պետականություն ունենալ չունենալու դիտանկյունից է քննարկվում։ Որևէ մեկը չի խոսել այն մասին, որ մենք ուսումնասիրելու ենք հայ ժողովրդի պատմությունը ինչ-որ ինտերվալներով կամ միջակայքերով։ Բնականաբար այն բոլոր փուլերը, երբ որ մենք պետականություն չի ունեցել մեր երկիրը, մենք չենք կարող բաց թողել։ Սա մի դետալ է, և ըստ փոխնախարարի ամրապնդում է պետության գաղափարը, նպաստում, որ դպրոցում ակտիվ քաղաքացի դաստիարակվի, որ աշակերտները երկրի զարգացման գործում իրենց դերը կարևորեն, փոխելով նաև կրթվելու մոտիվացիան։ Աշխարհի փորձն է ուսումնասիրել նախարարությունը, Սվաճյանն ասում է, բացասական որևէ ռիսկ չկա փոփոխությունից հետո։ Այնպիսի պետություններ, ինչպիսիք են եվրոպական մի շարք երկրներ, օրինակ նույն Իտալիան, որտեղ ուսումնասիրում են դպրոցներում Իտալիայի պատմություն, իրենք ուսումնասիրում են նաև ռոմեական կայսրության ժամանակաշրջանը, որը միայն Իտալիան չի այսօրվա, բայց իրենք իրենց պատմության հատասագիրը կոչում են Իտալիայի պատմություն։ Ընդդիմադիր պատգամավորի համար հասկանալի չէ, որն է փոփոխության նպատակը, բովանդակության վրա կենտրոնանալու փոխարեն ինչու է քննարկվում հայոց թե Հայաստանի պատմության հարցը։ Մի գրափարի լուրջ մասնագետի գնային հարցնեին, ինչ ա նշանակում հայոց պատմություն, կասեին հայոց պատմություն նշանակում հայկի պատմություն, այսինքն Հայաստանի պատմություն։ Մովսես Խորենացին, երբ որ գրել ա պատմություն հայոց, նկատի ունեցել հայկի պատմություն, հոլովելով ստացվում ա պատմություն հայոց։ Մենք այսօր հայք չունենք, մենք ունենք Հայաստան, և հետևաբար մենք ուզում ենք, որ մեր երեխաները Հայաստանի պատմություն ուսումնասիրեն։ Ովքեր են դիմել աղմուկանաց փոփոխության առաջարկով, հայտնի չէ։ Թեման հանրային հնչեղություն ստացավ, որովհետև զգայուն է, ասում է փոխնախարարը։ Իդրաֆտում նախագիծը կքննարկվի ու կքվեարկվի մինչև փետրվարի 7-ը։ Իսկ 7-րդ դասարանի պատմության աղմկահարույց դասագիրքը փորձաքննության է ուղարկվել։ Խնդիրները շատ են, լուծում կմշակվի փորձաքննությունից հետո։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։